Տիկին Գյուննարը, ինչպես տեսանք, իշխանությունը պաշտոնան կարեց, հա, Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին։ Կարելի ասել, որ իշխանությունը արշավ էր սկսել Հայկ Մարությանի դեմ։ Այս ամենի մասին ձեր դիտարկումները խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար եւ ընձեռված հնարավորության համար։ Ինձ համար իհարկե սա զարմանալի չէր բոլորովին։ Ժողովրդական մի լավ ասույթ կա, ասեի շատ մի սիրի, վերջում ատել կա։ Այդ ասույթը 100%-անոտ ճշմարտացությամբ փուլ եկավ այն իրար չափազանց շատ սիրողների գլխին։ Ոչ Հայկ Մարությանի նշանակելիս եմ կողմ եղել, ընտրվելիս կողմ չեմ եղել, ես ձայն չէի տա նման մարդու, ով քաղաքականության մեջ է մտնում բիգուտիներով ու կանացի խալատ հագած։ Ուներ իր ասպարեզը, իր գործունեության ոլորտը, զբաղվեր դրանով, իրեն պետք էր, պետք չէր, դա իր հերթին։ Բայց հիմա ես ուզում եմ մեկ-երկու դիտարկում անել։ Ինչու, երբ որ Հայկ Մարությանը բացարձակ պատրաստ չէր քաղաքապետ դառնալու այդ դժվարին գործին, որտեղ չմոռանանք, Երևանը այնքան շատ բնակչություն ունի, որ գերազանցում է հանրապետության մնացած բոլոր մարզերի բնակչությանը գումարած։ Այսինքն, վարչապետի գործունեությանը գրեթե հավասար գործունեություն է Երևանը կառավարելը։ Բայց եթե այն ժամանակ, երբ Հայկ Մարությանը երևի չէր էլ տարբերում, թե ինքը ինչ գործառույթ պետք է իրականացնի, ծափահարություններով, գրկախառնություններով, համբույրներով, սևի ու սպիտակի բաժանելով տարան բազմեցրին Երևանի գահին։ Բայց այս վերջին տարին, տարուկեսը, երբ կարծես թե այդ մարդու գործունեության մեջ ինչ-որ նկատելի արդեն իրողություններ կային, արդյունքներ կային, ես ի նկատի ունեմ աղբահանության աշխատանքների բավականի աչքի ընկնող ցուցանիշները և հետո տրանսպորտի գոնե լավացնելու, բավարար դարձնելու միտումը։ Եվ հիմա Փաշինյանը չի ուզում, որ Հայկը կառավարի, ինչո՞ւ։ Եկեք փակագծեր բացենք, որտեղ Փաշինյանին պետք չի աշխատող մարդ։ Փաշինյանին հարկավոր է մեկին հանի, մյուսի տեղը դնի, այն մյուսին հանի, այն մյուս տեղում տեղավորի, այս մյուսին բերի չգիտեմ որտեղ, կախի օդում, ռեզերվում, որպեսի ոչ ոք չհասցնի ծանոթանալ իր գործառույթներին և դառնալ կառավարիչ։ Ես միշտ եմ ասել, այն մարդը, որը կպնդի, որ մանկավարժականը ավարտելուց հետո ինքը պատրաստի ուսուցիչ է, գլուխը թող պատին տա, պատնել գլխին։ Այն իրավաբանը, որը կպնդի, որ համալսարանը ավարտելուց հետո, դիպլոմ ստանալուց հետո ինքը արդեն իրավագետ է, գլուխը թող պատին տա, պատնել գլխին։ Մարդիկ աշխատանքի փորձի ընթացքում են դառնում վարպետ, հասկանում իրենց անելիքը, իրենց սխալները զգան և վերա, այսպես ասած, վերաբերմունքը նաև փոխել գործի նկատմամբ։ Հիմա Հայկը երևի երկու տարուց ավել պահանջվեց, մինչև հասկանա, թե քաղաքապետի գործառույթները որոնք են, գլխին տվեցին, հանեցին, ինչու որսի քաղաքը չշահի։ Հիմա էլ այս նորը Հայկ Սարգսյանը, երբ որ երեք նրա և ոմն Նիկոլ Փաշինի, ինչպես մեր սիրելի Գևորգ Պետրոսյանն է արտահայտվում, ոմն Նիկոլ Փաշինի հանդիպումն էր, այդ մարդը նույնիսկ չհամարձակվեց այդ ոմն Նիկոլի դեմքին նայել ու խոսել։ Հարսնացուի նման աչքերը կախ, հայացքը կախ, ակնոցների հետևում թաքնված, ի՞նչ քաղաքապետ պիտի ստացվի սրանից։ Բայց եթե սա էլ փորձի ինչ-որ արդյունք
կարծ ձեռք բերեն, սրա գլխին էլ կտա կհանի, որովհետև վերջի վերջո այս Ոմեն Նիկոլին պետք չէ աշխատող Հայաստան, պետք չեն աշխատող պետական մարմիններ, նա ամեն ինչ անում է փլուզման տանելու համար, իմ կարծիքն է սա, ես օրինակ ինչ որտեղ ցավ զգալով իմ քաղաքի, իմ Երևանի, իմ շատ սիրելի Երևանի, որին ես ձոներ եմ նվիրել, այսպիսի անփառունակ վիճակը շատ ցավում եմ իհարկե, բայց եվ այնպես մեղավորը բոլորս ենք, որ հայկերը հասել են իշխանության, որ փաշինները հասել են իշխանության, մեղավոր ենք բոլորս անխտիր։ Դեկին գյուննարը այս ամենից զատ հայ-թուրքական հարաբերությունները թեղափոխում են զարգացման նոր փուլ, բանակցություններ են տեղի ունենալու և հայկական կողմի բանակցնացը Ռուբեն Ռուբինյանն է լինելու։ Այս ամենից ելնելով ձեր կարծիքը, ձեր հետագա այս ամենի շուրջ։ Ես չզարմացա, որ կարող է ընտրվել կամ նշանակվել թույլերից թույլը, թույլագույնը, ինչ ասեմ, որբ Հայաստանս, ամեն մեկը բարեգործի մկրատը ձեռքը խուզում է որբի գլուխ դարձած Հայաստանս, ինչ ասեմ, Հայաստանը պիտի տեր ունենար, Հայաստանը պիտի բանակ ունենար այս պահին, որպեսի ոչ ոք չհամարձակվեր, ինչպես տասնամյակներով չէին համարձակվում Հայաստանի սահմանը կոխել։ Հիմա, ով ասես, Ամերիկան, Ֆրանսիան, չգիտեմ ով, Թուրքիան, Ադրբեջանը, բոլորը Հայաստանին խելք են սովորեցնում, բոլորը, պատմություն չունեցողները, պատմություն ունեցողները, նորից եմ կրկնում, բարեգործի մկրատը ձեռքները խուզում են որբի գլուխ դարձած Հայաստանս, սրա համար ով պետք է մտածի, եթե ոչ հայ ազգը, մենք պետք է մտածենք այս մասին, մենք, շատ շատերն ասում են ռուսը ես չարեց, ֆրանսիացին են չարեց, չեկավ և այլն, ախր ինչու պիտի գանե, փողոցում էլ, երբ որ կրիվ է լինում, ում են օգնում, կրվողին, պայքարողին, ընդիմացողին, ոչ թե դու փախչում ես, ես պետք է կանգնեմ, հարձակվողի դեմ կրվեմ քո փոխարեն, ոչ, քանի մենք կմտածենք, որ մեր պաշտպանության գործը մերը չէ, մենք միշտ ստիպած կլինենք այս վիճակում հայտնվել, սա մեկ, և հետո, մի լավ ասույթ կա, գողը տանից, եզը երդիկից, մեր գողերը միշտ մեր տանից են եղել, բոլոր ժամանակներում, բոլոր դասակարգերի ժամանակ, բոլոր ժամանակաշրջաններում մեր գողերը եղել են տանից, դրա համար էլ մեր եզները հանել են երդիկից, գող Ոմեն Նիկոլ Փաշին, գործակալ, եթե նրա մեջ գետ 1% հայի արյուն լիներ, հայի ինքնասիրությունը գոնե մեկ անգամ կխոսեր նրա մեջ, երբ նա նստում է Ալիևի ու Պուտինի կողքին, ես արդեն խղճահարություն չեմ զգում նրա նկատմամբ, ոնց որ ծեծված, ծեծկված, անձրևի տակ ընկած, թրջված, չգիտեմ ինչի հետ համեմատել, ու գիտեք, ես այն տպավորություն ունեմ, որ նա ամեն վարկյան մտածում է, թե Ալիևը հենց հիմա բռունցքով կհարվածի իր դեմքին, բա եթերում Ալիևը բռունցք է ցույց տալիս, գորշ գայլերի տարբերանշանն է ցույց տալիս ու նրան համարում հարբեցող ու պատասխան չկա, մի անգամ էլ կլինի ուղիղ ֆիզիկական հարվածը նրա գլխին,
որպեսզի ոչնչացնի իր ծնած հերոսին ճակերտներով։ Նա գործակալ է։ Նա գործ չունի մեր ազգի հետ։ Նա միայն կարողացավ Լակեի նման ռեվերանսներ անել։ Միամիտ, անկիրթ, ոչ քաղաքական, ոչ մշակութային գիտելիքներ ունեցող մարդկանց առջև, որոնք հարայ հրոցով գառներ էին մատաղանում։ Իսկ Ժիրայր Լիպարիտյանը, որը դեսանտ է իջեցվել, այանամոտ անպապկառ Ժիրայր Լիպարիտյան կոչվող, ես քեզ հետ եմ, այ անամոտ անպապկառ, այ քստմնելի, դու 90-ական թվականներին քիչ ես ավերածություն արել, հիմա էլ եկել ես, որ շարունակես կիսատ թողածդ, եւ անպապկառի նման լրագրողներին ասում են, ապրել է Հայաստանում, էմորթվել է, պիտի անպայման մորթված լիներ, այսօր Հայաստանն է մորթվում, ինչ կապ ունի Արծվիկ Մինասյանը, թե Գնարը Ալեքսանյանը մորթված են, թե մորթված չեն, այսպիսի խեղ կատակ, այսպիսի ուրացող, այսպիսի դավաճան, այսպիսի ազգադավ ես չեմ կարող պատկերացնել, ով է սրան հրավիրել, բնականաբար Նիկոլ Փաշինի կառավարությունը, բնականաբար, հանկարծ ասեն, թե Ամերիկան է ուղարկել դեսանտը, ոչ, Նիկոլ Փաշինի խնդրանքով այդ Ժիրայր Լիպարիտյան կոչված ազգադավը եկել է Հայաստան, որպեսզի սրա նրա դերևս մնացած մի փոքր ուղեղն էլ ինքը լվանա, ուտեն ուղեղները, որպեսզի թվա, թե թուրքի հետ հնարավոր է համագործակցել ու ապրել առավել ևս։ Ես մի անգամ չէ, որ ասել եմ, էլի կասեմ, թուրքի հակին ֆրակ, թե սմոկինգ, մեկ է, միջինը թուրք է ու դա մեր թշնամին է, որի հետ չի կարելի ձեռք մեկնել, որին չի կարելի երկիր թողնել։ Ես դեռ անցած փետրվարին, երբ փետրվարի 20-ին, եթե հիշում եք, առաջին մեծ հանրահավաքը եղավ, այդ ժամանակ մի լրագրող մոտեցավ, հետո պարզվեց, կարծեմ 24 նյուզն էր, թե ինչ մի խելացի տղա էր շատ, մոտեցավ ուղղակի ինձ ու հարցրեց, ինչ կարծիքի, ասացի, ես դեմ եմ հայ-թուրքական սահման բացելուն, ինքը հարցը տվեց սահման բառը օգտագործելով։ Ես երիտասարդին հուշեցի իհարկե, որ թող խուսափեն սահման բառը արտասանելուց, ինչու, որտև հայ-թուրքական սահման որպես այդպիսին նկարագրված չի, վավերացված չի, պետք է օգտագործել անցուղի բառը, ասաց, ես նույնիսկ անցուղիներին եմ դեմ, որովհետև եթե այդ անցուղիները բացվեն ու թուրքերը գնան գան մեր փողոցի Փաշինյանի համար մայթերին թավալ եկող, կանաչների մեջ թավալ եկող աղջիկները մեր ազգը կլստեն թուրքի գենով, ես վախենում եմ դրանից, հասկանում եք, վախենում եմ, որտև այսօր էլ քիչ չի թուրքի գեն կրող մարդկանց քանակը, էլ որ մնաց, եթե այդքան բաց լինի անցու դարձը։ Ժիրայր Լիպարիտյան, ես քեզ մի բան եմ ուզում հիշեցնել, հիշիր 15 թվականից հետո կազմավորվեց հայկական նեմեսիսը, որը բոլորից առաջ ու վերացրեց թուրք նախարարներից առաջ, բոլոր այն հայերին, ովքեր դավաճանել էին ազգայինին և մորթեցին նրանց իրեն ձեռքով, այդ բախտին դու ես արժանանալու, ես համոզված եմ, որ հայկական նեմեսիսը էլի է ծնվելու, ռադեղի քո երկիրը, ես ներողություն եմ խնդրում ունկնդրից այս բարի համար, բայց չեմ կարող քաղաքակիր ձևով ասել, գնա քո ապրած երկիրը, ռադ եղիր մեր լույս երկրից, Ժիրայր Լիպարիտյան ազգադավ։
Դիկին Գյուննար այս իրադարձություններին զուգահեռ քաղաքական հետապնդումները շարունակվում են, հիմա էլ կառավարվել է Գառնիկ Իսահակյանը։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր կարծիքը։ Ես չեմ զարմանում, այն ճիշտ է, ճիշտ է։ Այս կառավարությունն ինչ ունի անելու, ինչ ունի անելու, բացի ձերբակալություններից, բացի այդ փոխատեղումներից և խելացի մարդկանց վրա ցեղ շպրտելուց։ Գառնիկ Իսահակյանին ձերբակալելը ինձ համար շատ բնականոն է դարձել։ Ինչ է արել Արուշ Արուշանյանը, որ ձերբակալված է։ Ինչ էր արել Փարամազյանը, որ ձերբակալել էին։ Ինչ արել Աշոտ Պողպատը, ես նրան երկաթ չեմ ասում, ինչ արել Աշոտ Պողպատը, որ ձերբակալված է։ Այս մարդիկ մի ընդհանուր ճակերտավոր թերություն ունեն, հայրենա սերեն։ Իսկ այս իշխանության համար, այս ապիկար կառավարության համար ոչ մի հայրենասիրական երևույթ ընդունելի չէ։ Ես ուղղակի զայրանում եմ մեր ազգի ու ժողովրդի վրա, մինչև երբ տանից դուրս չեք գալու, մինչև երբ եք հաշվելու, դե էլի ում են ձերբակալել, էլի ում գլխին ինչ-որ դավ են նյութել, մինչև երբ, միթե հանդիսատեսի դեր ունեք մենակ, մի անգամ էլ դերակատար դարձեք, այսպես որ գնաց, բոլոր խելոքները, բոլոր խելոք գլուխները պետք է ձերբակալվեն, որովհետև գնալով առաջանում է մահ կամ ազատությունը։ Գիտեք, ես միշտ դեմ եմ եղել հայ հեղափոխական դաշնակցության մահ կամ ազատություն նշանաբանին, որովհետև մտածել եմ, որ մահը մեզ համար չպիտի լինի, մենք պետք է միայն ազատության համար պայքարենք, բայց այսօր կամա կանգնելինք այդ մահ կամ ազատության հարցի դիմաց, այսպես մինչև երբ, լավ Աշոտ իմ եղբայրը չի, հորեղբորս տղան չի, ուրեմն իմ պետքը չլինի։ Իսահակյանին ես մի քանի անգամ եմ ընդամենը նահանդիպել հանրահավաքների ժամանակ, ոչ մի մտերմություն, մոտ ծանոթություն չունեմ, բայց գիտեմ, որ ազգային անվտանգության մասին հոգացող անձ է, խելացի, գիտակ և պայքարող տեսակն է։ Ես մինչև ուր ենք հասնելու։ Ես մեկ անգամ ասել եմ, այ ժողովուրդ, մի անգամ վերցրու լուրդալուրը կարտա էլի, հերիք է այս դահոլչիների ու զուռնաչիների նվագիտակ պարես, հերիք է, ինչ էր երեք տեղի ունենում Փարաքարում, դա խայտառակություն չէր այս իշխանության համար։ Եվ հետո դիմ ընտրությունների ժամանակ քվեներ շահած կուսակցություններ, ծախու եք դուք, եթե ԿՊ-ի հետ եք հուշագիր ստորագրում, ես շատ դաժան խոսքեր եմ ասել Բալասանյան Դաշինքի համար, որը ծախեց ժողովրդի տված իր քվեն, ծախեց ԿՊ-ին պարզապես, կամ էլ նվեր տվեց իր դիրքը ամրացնելու համար, ուրիշանուն չեմ կարող տալ, ամոթ բոլոր այն քաղաքական ուժերին, ովքեր կարող են Դաշինք կնքել ԿՊ-ի հետ, այդ քեմալական անբարոյականների հետ։ Շնորհակալություն, Դիկին Գյուննար։ Ես եմ շնորհակալ։